Հարգելի կառավարություն, վերջերս Հրանտ Մաթևոսյան հիմնադրամի տնօրենը բավականին աղմուկով հրաժարվեց կառավարության հետ համագործակցել, պատճառաբանելով, որ կառավարությունը խախտում է պայմանավորվածությունները եւ ըստ էության հրաժարվում այն ֆինանսական օգնությունից եւ պարտավորություններից, որոնք ստանձնել էր։ Ես կուզենայի հասկանալ, ինչու է այդ գնահատականին արժանացել Հրանտ Մաթևոսյանը եւ իր հիմնադրամը, եւ մասնավորապես կուզենայի հիշեցնել վարչապետի խոսքերը այդ մասով, որ քննարկումներից մեկի ժամանակ արժևորել էր պարոն վարչապետը Հրանտ Մաթևոսյանի գրական ժառանգությունը եւ այդ թանգարանը եւ հիմնադրամը ներկայացնող ու տարածող մշակութային կենտրոն համարել, ու հիմա փաստորեն կառավարությունը հրաժարվում է համագործակցել հիմնադրամի հետ։ Շնորհակալություն։ Տիկին Թովմասյան, կառավարությանը գրավոր ուղեկցեց հարցը, և գործընկերները սիրով կպատասխանեն։